Եվ ինչպես այսօր մի քանի անգամ նշեցինք, այժմ խոսելու ենք մի շատ մեծ ու հետաքրքիր փառատոնի մասին, որը կոչվում է Հայա եւ որով 3 համերգ է նախատեսվում ունենալ Երևանում, Հրազդան մարզադաշտում, ԶԱԶ, 50 Cent եւ Led Zeppelin օրկեստրա։ Մեր տաղավարում է այս փառատոնի հիմնադիրը Սոնա Հովհաննիսյանը, բարև ձեզ։ Բարի լույս, ուրախ ենք օրը սկսել ձեզ հետ, այս լուրերը երբ սկսեցին տարածվել քաղաքում, ոչ բոլորն էին հավատում, որ միանգամից մեծ 3 համերգ է սպասում ամռանը, այն էլ հաջորդող մեկ շաբաթ դադարներով, նախ նշենք ամսաթվերը եւ ինչպես առաջացավ Հայա փառատոն ստեղծելու գաղափարը։ Հայան դա շատ հետաքրքիր նախագիծ է, որը որ Հայաստանի այսօրվա մշակութային եւ ոչ միայն նաեւ տուրիստական կյանքում նորեջ կբացի եւ կարծում եմ, որ մեր այս 23 տարիները, որ հեռանկարները տեղի ունենում, դա մենք մշտապես շփվել ենք միասին եւ դուք պատկերացնում եք դա ինչքան ծավալուն եւ նվիրված աշխատանքի արդյունք է ինչ որ տեղի ունենում։ Կարծում եմ դա մեր հաջորդ փուլն է, որը որ կառուցվեց մեր միջազգային կապերի հեղինակության եւ անչափ մեծ ցանկության ավելին անելու։ Ես միշտ այդպես տոկոսային հարաբերությամբ գնահատում եմ մեր ինչքանն ենք մեր հնարավորության ռեալիզացնում եւ միշտ դա չէր անցնում 40-50 գուցե 60%-ը։ Ես հիմա ուզում եմ, որ մանավանդ այս պանդեմիայի եւ մեր այս տխուր վերջի տարիներից հետո ավելին անենք, ավելի պայծառ, ավելի հզոր եւ այդ հզորությունը կերևա նաեւ Հայայում։ Եվ հետաքրքիր է Երևանյան հեռանկարները մի քիչ այլ ոչային ուղղվածության հեռանկարները դասական փառատոն է եւ հեռանկարները նաեւ Հայաստան է բերել ջազ, փոփ ամենահայտնի երաժիշտներին վերջին Գարոյի համերգներ ֆրանկոֆոնիայի շրջանակներում մեր փառատոնի եւ ֆրանկոֆոնիայի համատեղ միջոցառումներ դա Այս ծավալի փոփ աստղեր երբեք կամ ռեփ կամ չգիտեմ ռոք Հայաստանում չեն եղել եւ կարծում եմ որ տարածաշրջանում նաեւ կոնկրետ ամսի 1-ի համերգի մասին չի եղել եւ ես ուրախ եմ տեսնելով այն ամբողջ ցնցումը որ հարևան երկրներով լայն քարտեզի այդպես տարածքով Ես կարծում եմ սա մեր երկրի նվաճումն է եւ պիտի պահենք, պիտի շարունակենք, որովհետեւ դա մեզ համար այսօր օդուջերի չափ կարեւոր է։ Այո, հիմա շատ կարեւոր է։ Արդարության համար ասենք որ System of a Down-ի համերգ եղել է ու նույնպես շատ մեծ քանակությամբ մարդիկ են եկել մեր հարևան երկրներից, ինչը իհարկե շատ լավ եւ վստահաբար շա 50 Cent ԶԱԶ կամ Led Zeppelin օրկեստրա լսելու համար նույնպես կգան, բայց եկեք միանգամից բարձաբանումը տանք, երբ որ Ես կվարկեմ օրերն ու անուններն ու կարճ ասեմ ամեն պրոյեկտի մասին, նաեւ Led Zeppelin մասին։ Այո։ Հունիսի 25-ին առաջինը ԶԱԶ-ի համերգն է, օրգանիկ տուրն է, որը որ բազմաթիվ տարիներ մենք փորձում ենք ֆրանկոֆոնիայի համար բերել, ինչպես արեցինք Լարա Ֆաբյանը, Պատրիսիա Կասը, Շարլ Ազնավուրի վերջին համերգը եւ Գարուն, բայց ԶԱԶ-ը ոչ մի կերպ չէր ստացվում, օրերը չէր համընկնում այդպես եւ հիմա իրեն այս եվրոպական տուրն են գրեթե sold out է ամբողջությամբ եւ ԶԱԶ-ի համար շատ մարդիկ գալու են Հայաստան Հուլիսի 1-ը դա իհարկե գրանձիոզ պրոյեկտ է, դա հայտնի բոլորիս համար հայտնի ռեփ կատարողի եւ իրեն ամբողջ 25 հոգով են գալու G8 unit ամբողջ կազմով երգիչներով լեովին full ծրագրով հուլիսի 1-ին Երևան կլինի այդ համերգը, որի մասին այդքան խոսվեց համացանցում, հետո արտիստը ինքը դրեց իր էջում, շատ այս վերջին մեկ շաբաթը կարծում եմ հանրության ամենաշատ քննարկվող թեման էր այդ համերգը Եվ մենք փորձեցինք այնպես անել, որ շաբաթ կիրակի լինի այդպես 3 weekend իրար հաջորդող Եվ հուլիսի 9-ին կլինի Led Zeppelin Symphonic Project-ը, ինչպես գիտեք այդ խմբը չի գործում 80-ականներից եւ ես գիտեմ, որ Արմանը մեծ երկրպագու է այդ խմբի։ Շատ-շատերը ուրախացել էին, գիտեն թե հենց Led Zeppelin-ն է գալու, որ մարդիկ ովքեր տեղյակ չէին։ Մենք հիմա եւ Հայայի նորաբաց Facebook-յան էջում եւ պաշտոնական էջում բոլոր համերգների մասին ինֆորմացիա ընտրել ենք, որպեսզի թյուրիմացություն չլինի։ Այդ պրոյեկտը հիմնված է խմբի անդամների նախախնամությամբ, մասնակցությամբ, քանի որ իրենք ուզում էին, որ իրենց հիթային երգերը ապրեն եւ բազմամիլիոնանոց երկրպագուները լսեն։ Ծրագրում 25 հիթերն են այդ խմբի, որոնք կատարում են հենց իրենց ընտրած երգիչները, դա Լոնդոնի East End այդ խմբի մասնակիցներն են, վոկալիստներ աշխարհարչակ եւ ռոք բենդ, իրենք մասնակցելու են համերգին Երևանում մեր նվագախմբի հետ միասին։ Դա լինելու է փայլուն այդպես ռոք համերգ վերջին տարիներին կարծում եմ։ Որ նվագախմբի մեր
Դեռ ընտրում ենք։ Դեռ ընտրում ենք։ Շատ լավ, հետաքրքիր համերգ է միանշանակ լինելու եւ որպեսզի այդ համերգներ, այո, կներեք, որպեսզի այդ համերգները իրոք լավ կանան, նաեւ շատ կարեւոր է տեխնիկական ապահովում արդյոք Հայաստանում կա նման տեխնիկա, եթե ոչ որտեղից մի խոսքով տեխնիկայի մասին խոսենք։ Ընդհանուր առմամբ մինչև տեխնիկան ասեմ, որ շատ մեծ թիմ է աշխատում։ Մենք այս ծավալի միջոցառում առաջին անգամ ենք անում, մենք նկատի ունեմ նաև երկրով եւ միջազգային էքսպերտներ կան Ռուսաստանից, Ամերիկայից, կարծում եմ, որ հայայի առաջի թողարկումը պիտի շատ հաջողանցնի, դրա մասին պիտի աշխարհում խոսվի։ Ես գիտեմ, որ Սփյուռքն էլ շատ ողջավորված է եւ շատ մարդիկ գալիս են այստեղ լսելու այդ համերգները։ Ռայդերի տեխնիկական մասը, լույս, ձայն, բեմ, շատ հիմնականում երևի 80%-ը գալիս է արտերկրից եւ մի ամիս հավաքած այստեղ մնալու է, շատ մեծ բեմ է իրականում կառուցվում։ Եթե հայապարատոնը ունի մեծ ծրագրեր, պլաներ, գուցե ժամանակն է ձեռք բերել սեփական տեխնիկան ըստ ռայդերի, հա։ Մենք դրա մասին մտածում ենք, քանի որ այդքան վարձելը գուցե իմաստ չունենա, որովհետև աշնանը սեպտեմբեր-հոկտեմբերին շարունակվելու է հայան։ Ճիշտ ենք լսել, որ Sting եւ Jennifer Lopez։ Այո, ճիշտ եք լսել, բանակցությունները դրական ընթացքի մեջ են եւ ես հիմա անունները չեմ հայտարարի, բայց հենց մենք արդեն Բայց ես հենց նոր հայտարարեցի։ Եվ դուք ասացիք այո։ Նշեցիք երկու արտիստներին, որոնց հետ հիմա բանակցությունները արդեն կոնկրետ օրերը գրեթե հայտնի են, շարունակվում է դրական ընթացքով եւ նաեւ շատ էլի մեծ գերաստղեր, որոնց այցով կարծում եմ Երևանը, Հայաստանը կդառնա ամբողջ տարածաշրջանի համար այդպիսի մի հաբ, որտեղ 50-60 հազար մարդ գուցե ավելին կգան լսելու եւ այդ փառատոնային մթնոլորտն ենք ստեղծում։ Հիմա 3 եղավ, բայց 1 ամիս ամբողջ տարածքը լինելու է փառատոնի պես եւ լինելու է լույսային շատ գեղեցիկ ձևավորում, հատուկ ինժեներներ ու դիզայներներ են աշխատում, որպեսզի հայան լինի փառատոն, ոչ թե մի համերգ։ Եվ կարծում եմ, որ միջազգային լրատվամիջոցներն էլ այս բանին շատ հետաքրքրված են, մեր թիմը օրվա մեջ տասնյակ զանգեր է ստանում բազմաթիվ երկրներից, անգամ խնդրում են միջնորդենք, որ այդ արտիստները ուրիշ երկրներ գնան, որովհետև գիտեք իրենց համաձայնությունը ստանալ գալ Երևան, իսկապես դա մեծ նվաճում էր։ Կոնկրետ 50 Cent-ի դեպքում եմ ասում, որովհետև այս ռեգիոնը դժվար բանակցությունները դժվար է եղել, այո, մեր տարիների ողջ հեղինակությունը այստեղ դեր խաղաց եւ բարի համբավը եւ մենք նախկինում հեռանկարներով, գիտեք, Ջորջ Բենսոն, Ալջերո, Ջո Կոկեր, այդ բոլորը իրենց մենեջմենտների երաշխավորությունը եղավ, որպեսզի իրենք մեզ վստահեն։ Եվ Երևանյան հեռանկարների հենց այդ հարուստ կենսագրությունը կարծում եմ օգնեց, որպեսզի շատ հեշտ համաձայնեն եւ հաստատեն նրանց մասնակցությունը։ Այդ նվիրումի եւ նվաճումների արդյունքն է։ Շատ հետաքրքիր է, որ մինչ այս մեծ համերգները ամենամոտ տեղը, որտեղ որ հնարավորություն ունեին գնալու, դա Վրաստանն էր եւ շատ իհարկե լավ է, որ հիմա հնարավորություն է ստացվում, որ Վրաստանից գան այստեղ համերգներ։ Այո, գիտեք, արդեն ինչ քանակի զանգեր ու պատվերներ են լինում այստեղ գալու։ Հաճելի է, շատ։ 5-6 օր է դեռ, մենք դեռ այն ակտիվ գովազդային արշավը դեռ չի էլ սկսվել իրականում։ Բայց աշնան պլանները ինձ էլ շատ դուր եկան, հիմա ոչինչ չհաստատենք, չհերքենք։ Բա որ հաջորդ տարվան է ասենք։ Ասեք էլի։ Թող մնա հետո կասեք, լավ, հիմա փաստորեն ունենք Եթե Sting-ն ու Jennifer Lopez-ը այս տարի, հաջորդ տարի ունենք արդեն հաստատված համերգների օրերով Zast 50 Cent Led Zeppelin Symphony եւ ունենք արդեն հարցականի տակ Sting եւ Jennifer Lopez, երբ որ հաստատվի մենք բնականաբար միանգամից տեղյակ կպայենք։ Անմիջապես Երջանկացնում եք հիմա Jennifer Lopez-ով մանեին Sting-ով, ճիշտ ասեցի։ Այո, Sting-ով եւ փոխադարձելի, հա, բայց մի քիչ ավելի Jennifer Lopez-ը քեզ պետք է երջանկացնի առավել։ Jennifer Lopez-ը Ben Affleck-ին է երջանկացնում կրկին անգամներ, թող երջանկանցնի, ասացիք, որ փառատոնային 1 ամիս մոտավորապես տարածքը փակ է լինելու, բացի բուն համերգներից այլ ինչ է նախատեսվում այս փառատոնների ընթացքում։ Քանի որ 3 շաբաթ բուն համերգներն է, իսկ բեմը սկսելու են սարքել դրանից շատ ավելի վաղ, մենք տարածք ընտրեցինք Հրազդան մարզադաշտի այդ հիմնական դաշտի մասը եւ նաեւ մի մեծ դրական բան կա սրա մեջ, մենք կարծում եմ, որ այդ կառույցի կյանքում դրական դեր ենք խաղալու, գուցե ճակատագրական, հիմա շատ փակագծերը չեն բացում, բայց հայայի ներկայությունը Հրազդան մարզադաշտում իսկապես
իրավիճակ է փոխելու։ Ասում են, որ այնտեղ լավ վիճակ չի, հա, վերանորոգման կարիք կա։ Իրականում ասածներին մենք էլ էինք առաջ հավատում, բայց հավաստիացնում եմ ձեզ, որ դա բազմաթիվ 90-100% դրա լուրեր էր։ Հիմա այնտեղ արդեն մեկ շաբաթ է ընթանում են բարեկարգման աշխատանքներ, այնտեղ շինարարական խումբ է աշխատում, խոտերն են թարմացնում, կառույցի այն մասերը, որ մենք օգտագործելու ենք, ընդհանրապես շենքը սեյսմիկայնության խնդիր չունի, մենք ունենք ԱԻՆ-ի եզրակացությունը, կային լուրեր, որոնք հիմա մեր ներկայությամբ եւ մեր մուտքով մարզադաշտ ծրվեցին եւ այդ լուրերի հետևանքով կարար վտանգ սպառներ այդ կառույցին, իսկ հիմա կարծում եմ, որ մենք մեծ դրական դեր ենք խաղում այս ամեն ինչը տանելով Հրազդան մարզադաշտ։ Հնարավոր է, որ հետագայի համերգները հաջորդ տարվա լինեն մեկ այլ վայրում, գուցե մի բացօթյա վայրում, բայց այս պահին մենք մարզադաշտին ենք պետք եւ իրենք էլ մեզ։ Այո, Հայա փառատոնը նոր էջ է բացում զբոսաշրջության եւ տնտեսության ոլորտում, այնպես որ անհամբեր սպասում ենք համերգներին եւ նորություններին, իսկ հենց նորությունները արդեն հաստատվեն, ձեզ սպասում ենք մեր տաղավարում, շնորհակալություն, որ օրը սկսեցիք մեզ հետ։ Շնորհակալ ենք մեր տաղավարում էր Հայա փառատոնի հիմնադիր Սոնա Հովհաննիսյանը, հիշեցնենք 3 համերգ, Zaz 50 Cent եւ Led Zeppelin Symphony, հետևեք Հայա էջերին, գնեք տոմսեր եւ անպայման մասնակցեք մեր տաղավար 50 Cent-ին մեր տաղավար։ Իսկ կարող ենք 50 Cent-ին վերել մեր տաղավար։ Խոստանալ չեմ կարող, բայց կփորձեմ։ Եթե մտնի մեր դռնից իհարկե փորձենք։ Շնորհակալ ենք ևս մեկ։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, սիրելի հեռուստադիտողներ։ Շնորհակալություն, որ հետևում եք առավոտ լսուին, միացեք մեզ նաև վաղ ու թող որ օրը լինի խաղաղ ու միայն լավ լուրեր լսենք։ Հանդիպենք։